Բարի օր, սիրելի հեռուստադիտողներ, շարունակում ենք մեր զրույցները մշակութային ավանդույթների մասին։ Դա շարունակ հայը պայքարել է, կռվել է իր հողի եւ այդ հողի վրա տուն կառուցելու իրավունքի համար։ Բայց կա նաեւ մեկ այլ ռազմաճակատի գիծ, շատ դեպքերում անտեսանելի, երբեմն էլ շատ տեսանելի, որը անցնում է ինքնության պահպանման համար պայքարում, մեր հավատքի, լեզվի, պատմության, մշակույթի եւ ավանդույթների պահպանման համար պայքարում։ Նախորդ հաղորդումներից մեկի ժամանակ ասել եմ, երբ մենք պահպանում ենք, պահում ենք մեր մշակույթը, մեր ավանդույթները, մեր մշակույթն ու ավանդույթները պահում են մեզ, որովհետեւ հենց ավանդույթներն են, որ դարբնի նման կռում ու կոփում են մեր ինքնությունը, այն տեսակը, որը պատրաստ է պայքարել հանուն իր տան, հանուն իր հողի, հանուն իր հավատքի, լեզվի, մշակույթի եւ ավանդույթների։ Այսօր մենք խոսելու ենք դարբնի եւ դարբնության հետ կապված ավանդույթների մասին համաշխարհային մշակույթում եւ հայ մշակույթի մեջ։ Եվ այսպես դարբինը եւ դարբնությունը մշակութային ավանդույթների մեջ։ Դարբինը հնագույն մշակույթներում նշանային կերպար է։ Գրեթե բոլոր ժողովուրդների առասպելների մեջ դարբինը նախատիպային, արխետիպային մի կերպար է, գերբնական արարչական ուժով օժտված անձ, որը կապված է սրբազան կրակի հետ։ Դարբինը այն արհեստավորն է, որը աշխատում եւ սանձում է բնության հիմնական 4 տարերքները՝ կրակը, հողը, ջուրը եւ քամին։ Եվ միաժամանակ գրեթե բոլոր 5 քաղաքակրթությունների մշակութային ավանդույթներում դարբինը հանդես է գալիս որպես բարու եւ չարի հավերժական կռվի հիմնական հերոսը, որպես ամպրոպամարտիկ, որպես վիշապամարտիկ, որը իր մուրճով հարվածներ է հասցնում վիշապին եւ աշխարհի վրա ստեղծում կոսմոս ներդաշնակություն հաղթելով չարին։ Բայց դարբինը համաշխարհային քաղաքակրթական ավանդույթների մեջ միայն սահմանափակված չէ սուրբ դարբնության կամ զինագործության աշխատանքներով։ Նա, ինչպես վեդայական ավանդույթն է նշում, բոլոր արհեստների աստվածային վարպետն է։ Աստվածային դարբինը հին վեդայական ավանդույթներում արարչագործական գործառույթ ունի։ Նա է երկրին ձև տվել, կրել աստվածների հանձնարարությամբ աշխարհը, ուստի հանդես է գալիս որպես միջնորդ մարդկանց եւ աստվածների մեջ։ Նա մասնագիտություն ունի, բազում գաղտնիքներ եւ սրբազան գիտելիքներ, որոնք օգնում են նրան մոգական, կախարդական, գերբնական մեթոդներով կրել դարբնի գործիքներ, կրել զենքեր եւ աշխատել երկնային աստվածային կրակի հետ։ Դարբնին շատ հաճախ համեմատում են շատ առասպելներում եւ ավանդույթներում կայծակներից, երկնային կրակից զենքեր կրելու մեջ։ Եվ թերևս մեր Սասնածռայր ավանդապատումի թուրքեծակին հենց այդ հնդ-եվրոպական նախատիպային, արխետիպային պատկերացումների արտացոլումն է։ Այսպիսով դարբինը նաեւ մշակութային հերոս է։ Նա ըստ վեդայական պատկերացումների, ինչպես նշվում է մասնավորապես Ռիգ Վեդայում, նա է կրել լուսատուները, նա է նույնիսկ կրել բառերը, երգերը եւ ինչ որ իմաստով հանդես է գալիս որպես աշխարհի արարիչներից մեկը։ Մենք ունենք փաստորեն դարբնի կերպարի մեջ մի քանի հատկանիշների միաձուլում՝ դարբին ամպրոպամարտիկ, դարբին վիշապամարտիկ եւ դարբին մշակութային հերոս։ Հնդեվրոպական հնագույն ավանդույթները լի են աստվածային առաքելություն իրականացնող դարբինների կերպարներով։ Վեդայական տվաճշալը հանդես է գալիս որպես երկնային արարիչ վարպետ։ Հինդուիստական վիշմակարմանը մշակութային
հերոս է միաժամանակ, լինելով նաև դարբին, նա է կառուցել շատ հին, հնագույն շատ քաղաքներ, նա է կոփել եւ սարքել շատ աստվածների համար մարտակառքեր, զենքեր, նետեր եւ նիզակներ եւ նա է մարդկանց տվել Սթափատիա Վեդա, ճարտարապետության եւ մեխանիկայի գիտության հիմնադրույթները, որպես մշակութային հերոսներ, դարբինները հանդես են գալիս շատ հին ավանդույթների մեջ։ Խեթական Խասամիլը կամ Խասմայիլը տունն է կառուցել Արեբի աստվածետնայի համար, բաբելական Կուսարի Խուսափը Բալուի համար է կառուցել տուն եւ մոգական զենքեր։ Հունական առասպելաբանության մեջ հենց Հեֆեսն է Աքիլեսի զենք ու զրահը պատրաստել։ Պարսկական Կավան, որի մասին հիշատակումներ կան Շահնամեում, նա էլ է կառուցել տիրակալների համար տներ, պալատներ եւ բոլոր առասպելական հերոսների համար զենք ու զրահ։ Ամպրոպամարտիկ դարբինների կերպարները շատ են հին բոլոր քաղաքակրթություններում։ Հունական Հեֆեստը, ռոմեական Վուլկանը, էտրուսկյան Սեֆլանսը, կելտական Գոբինուն, վալիական Հոֆանոն, նրանք բոլորը ամպրոպամարտիկ դարբիններ են։ Սկանդինավյան Տորը, մենք գիտենք, նույնպես դարբին է եւ շատ հետաքրքիր է, որ այդ ամպրոպամարտիկ աստվածների պատկերացման մեջ Տորը հատկանշական է, աչքի է ընկնում նրանով, որ նա միջև հիմա էլ նույնիսկ գրական ստեղծագործությունների եւ ֆիլմերում նրա զենքը ոչ թե թուրն է, այլ մուրճը։ Ավակ Էդայում Վելունդի մասին երգեր կան, Վելունդը դարբին էր, որը ըստ ավանդույթի արդեն անգլիացիների մոտ տարածված ավանդույթի սարքել է Արթուր Թագավորի հայտնի Էսկալիբուր առասպելական թուրը։ Գերմանական լեգենդներում շատ հետաքրքիր տեղափոխություն եղավ, ուրեմն Վելունդ բարի դարբինը աստիճանաբար հաշվի առնելով այն հանգամանքը, որ նա գաղտնագիտական որոշակի գիտելիքներ տիրապետում եւ կախարդության մոգության հետ կապ ուներ, նա աստիճանաբար նրա կերպարը վերափոխվեց եւ նա սկսեց հանդես գալ որպես չարի խորհրդանիշներից մեկը եւ Վելունդը դարձավ Վոլանդ, որին մենք ծանոթ ենք Գյոթեի անմահ Ֆաուստ ստեղծագործությունից, որը այնուհետև նույն Վոլանդը տեղափոխվեց, եթե կարելի ասել, Բուլգակովի անմահ Վարպետը եւ Մարգարիտան ստեղծագործության մեջ։ Արևեսլավոնական կիը, հին սլավոնական Պերունը, Սվարոգը, հյուրական Տարգիտայը եւ ճապոնական դարբին Աստվածամացումարան նույնպես հանդես են գալիս մի կողմից որպես ամպրոպամարտիկ, վիշապամարտիկ դարբիններ, մյուս կողմից որպես մշակութային կարևոր գործառույթ ունեցող կերպարներ։ Այս կերպարները, պատկերացումները դարբինների եւ դարբինների կապը բնության տարերքների ու աստվածային առաքելության հետ տեղափոխվել են բնականաբար նաեւ կրոնական պատկերացումների ու հավատալիքների մեջ։ Բիբլիական Կայենը, որին մենք գիտենք, ապոկրիֆիկ վարկածներից մեկում հանդես է գալիս որպես դարբին եւ շատ հետաքրքիր է, որ նա կաղ դարբին է, իր վրա կրում է Կայենի կնիքը, որով Աստված նրան նշան էր արել։ Հրեական Տուբալ Կայենը բոլոր դարբինների հայրն է եւ ըստ ավանդույթի սերում է Կայենից հետո 7-րդ սերնդից։ Իդեպ հետաքրքիր է, որ այս անունը Տուբալ Կայեն անունը օգտագործում են մասոնականության 7-րդ աստիճանի օծման ծեսերի մեջ։ Եվրոպական միջնադարյան ավանդույթների մեջ նույնպես կան դարբինների պաշտամունքներ, շատ հետաքրքիր է, որ դարբիններ Սուրբ Էլիգիոսը, Նաումոնի եպիսկոպոսը, որը 7-րդ դարում է ապրել եւ հանդես է գալիս նա դարեր շարունակ որպես եվրոպական վարպետների, դարբինների, ոսկերիչների հովանավոր սուրբ։ Սուրբ Դուստանը եվրոպական շատ ավանդույթներում այն հերոսներ նույնպես դարբին, որը ոչ միայն բռնել էր սատանային, այլև կարողացել էր պայթել նրան, եւ անշուշտ 5 տականից եկող շատ ավանդույթներ կան կապված Սողոմոն իմաստունի ասույթներից մեկի հետ, որը հետաքրքիր ձևով շատ երկար ժամանակ եւ միջև գրեթե մեր օրերը պահպանվել է նաեւ հայկական ավանդույթի մեջ։ Սողոմոն իմաստունն ասում էր. միակ մարդը, որը խնճույքների ժամանակ իրավունք ունի նստել թագավորի կողքին, դա դարբին։
Հայկական լեռնաշխարհը մետաղագործության հնագույն կենտրոններից մեկն է, այդ մասին են վկայում բազմաթիվ հնագիտական պեղումներ, Մեծամորի գիտենք Ձուլարանի պեղումները, որը աշխարհի ամենահին մետաղագործական կենտրոններից մեկն է, եւ հենվելով հնագիտական, լեզվական, ծիսահարասպելական տվյալների վրա կարելի է եզրակացնել, որ դարբնոցային մշակույթին հայերը ծանոթացել են երկաթի մշակույթի յուրացման ամենավաղ փուլում, հնդեվրոպական ընդհանրության տարանջատման նախնական փուլերից մեկում ոչ ուշ, քան մեր թվականությունից առաջ երկրորդ հազարամյակի կեսերը։ Ընդհանրապես այստեղ ես ուզում եմ հեռուստադիտողների ուշադրությունը հրավիրել մի հանգամանքի վրա, որը շատ էական նշանակություն ունի հայկական քաղաքական եւ մշակութային կոդի բացահայտման եւ այս տարածաշրջանում հայկական լեռնաշխարհում մեր հնագույն հայրենիքի փաստագրման իմաստով։ Կա մի շատ կարևոր եռամիասնություն՝ լեզու, առասպել եւ ավանդույթ։ Լեզուն, առասպելն ու ավանդույթը մշակութային եւ քաղաքակրթական մի կոդ են, որը փաստում է մեր հնությունը։ Եվ այստեղ 3 առանձնահատկություն կա։ Առաջին, հայոց մեջ առասպելական թեմաները, ծեսերը հիմնականում զուգահեռ են լեզվական նշանային իմաստով։ Երկրորդ, թե ծիսական, թե լեզվական նշանները կառուցված են աշխարհընկալման նույն հենքի վրա, եւ երրորդ, լեզուն բացում է խորհրդանիշների նախասկզբնական, մոռացված եւ հաճախ կորցված էությունը։ Այս եռամիասնությունը փաստող գիտական տվյալները շատ են, ոչ միայն հնագիտական հետազոտությունների, ոչ միայն ազգագրական, մարդաբանական, այլև լեզվաբանական, լեզվագիտական հետազոտությունների իմաստով։ 1982 թվականին Գամկրելիձեն եւ Իվանովը ստեղծեցին կոթողային մի աշխատություն հնդեվրոպական լեզուն եւ հնդեվրոպացիները։ Այդպիսի կոթողային աշխատանքներ ունեն նաև Ջահուկյանը եւ Աճարյանը, որոնց գիտական հետազոտությունների արդյունքում մենք բացահայտում ենք, որ մեր լեզվի բառարմատների մեջ շատ տարեր բառեր գալիս են ապացուցելու այս եռամիասնության լեզու, առասպել, ավանդույթ կապի եւ մեր հնության փաստարկման կարևոր հանգամանքներից են։ Դարբին բառը ինքնին հնդեվրոպական դաբրո արմատից է առաջացել, որը հայերենում ունի բուն իմաստ որպես վարպետ, արիստավոր։ Եվ պատահական չէ, որ ընդհանրապես թե մեր իրականության մեջ դարբինյանը ամենատարածված ազգանուններից մեկն է, իդեպ նույնը հնդեվրոպական շատ ժողովուրդների մոտ, ինչպես Կուզնեցովը ռուսների կամ Բլեքսմիթը եւ Սմիթը անգլոլեզու ժողովուրդների մոտ։ Հուր բառը բնիկ հնդեվրոպական բառ է, որը նշանակում է արեգակ, օր, լույս, կա նաև նրա հուն ձևը, որից էլ առաջացել է հնոցը։ Մեր կրակ բառը, բուն հայկական կրակ բառը, ըստ էության հուր ձևով է շատ դեպքերում հանդես գալիս եւ ունի հենց բնիկ հնդեվրոպական հուրից ծագելու փաստարկումը։ Կայծ բառը, որը ըստ էության կայծակ ու կայծակահարել բառերի արմատից է գալիս, իր մեջ կրում է նույն տրամաբանությունը, կայծակով հուր տալուց է առաջացել։ Փուքսից դուրս եկող օդը հնդեվրոպական փուքն է, որը ըստ էության իրենից ներկայացնում է փորի քամի կամ փչած շունչ, որը շատ դեպքերում մեր իրականության մեջ համարվել է որպես Աստծո շունչ, որը փչում է մարդու կողմից։ Նա արմատը հնդեվրոպական փու բառաձայնն է, որի ծագել են նաև հոգի ու ոգի բառերը։ Ջուրը բնիկ հայկական բառ է հնդեվրոպական արմատով։ Երկաթը ըստ Ջահուկյանի բնիկ հնդեվրոպական փայլել շողալ արմատից է, ինչպես եւ երկին բառը նույն փայլել շողալ արմատից։ Ջահուկյանը երկաթ բառը կապում է երկինք բառի հետ, քանի որ առաջին երկաթը հին պատկերացումներով, ինչպես նաև գիտական հետազոտությունների արդյունքում երկաթին մարդը ծանոթացել է երկնակարերի միջոցով եւ դարբինների
հին կաստաների շատ պատկերացումներում այդ երկնքից իջած մետաղի կամ աստվածային կայծակի արդյունքով առաջացած մետաղի մասին ավանդույթները շատ են եւ հետաքրքիր է որ հայ իրականության մեջ էլ շատ դարբիններ երկաթին ներկայացնում են, երկաթը բացատրում են որպես երկնքից կաթած մետաղ։ Նույն տրամաբանությունը կա նաև դարբնի գործառույթների մեջ օգտագործող բառերի հետ, նրանց բառարմատների հետ։ Կռելը ուր արմատից է, ուր կարծր, կոպիտ բառարմատն է, որը նաև նշանակում է կուրկ, անշարժ արձան։ Կոփելը հնդեվրոպական կոփ արմատից է եւ կոփելը նշանակում է տաշելով ինչ-որ բան շինել։ Մխելը հայկական մուխ բառարմատից է, ինչ-որ բանի մեջ մտցնել, ինչ-որ բանի մեջ խոթել եւ ջրով ուրեմն մխելու այդ տրամաբանության մեջ դարբնի պատրաստած առարկան դա ջրով օրհնված մետաղ է։ Դարբնի կերպարը հայ առասպելաբանության մեջ մենք կարող ենք տեսնել Սասնածռայից սկսած եւ բոլոր մյուս պատումների, հեքիաթների եւ նույնիսկ խանելուկների մեջ եւ շատ հետաքրքիր է որ մեր հայկական զուտ առասպելների, պատումների եւ ավանդույթների մեջ դարբինը միշտ հանդես է գալիս իր այս երկու կարևորագույն հատկանիշներով որպես ամպրոպամարտիկ վիշապամարտիկ եւ որպես մշակութային հերոս։ Դարբնությունը մեծ տարածում է ունեցել հին Հայաստանում եւ համարվել է միշտ կորովի մարդկանց արհեստ ու զորության խորհրդանիշ։ Դարբինը մշտապես համարվել է նաև արշչագործ ու գերբնական ուժի կրող։ Դարբնությունը պատմական Հայաստանի ամենահին արհեստներից է եւ տրամաբանական ու միանգամայն բնական է, որ դարբնի հետ կապված ծեսերն ու պատկերացումները հայ իրականության մեջ շատ են։ Առաջին հերթին դարբնոցի տեղը հայկական համայնքում մենք մեր նախորդ հաղորդումներից մեկի մեջ խոսեցինք սրբազան շրջանների մասին, գյուղի ամենակարևոր սրբազան կենտրոնում էր միշտ գտնվում դարբնոցը, որպես այն սրբազան շրջանը կոսմոսը, որը որ պետք է իր մեջ ներդաշնակություն ապահովեր։ Նույն առասպելական պատկերացումները մենք տեսնում ենք նաև դարբնոցի ներքին դասավորման մեջ։ Շատ հետաքրքիր է ինքնին դարբնի զնդանը, որը ինչ-որ իմաստով կենածառի տարատեսակներից մեկն է հանդես գալիս, որտեղ ժամանակը պատկերացվում է ուղղահայացով, իսկ տարածությունը հորիզոնական։ Զնդանը որպես կանոն դրվում էր կայծակից շանթարված ծառի կոճղի կամ մի քարի վրա, որը ոչ միայն խորհրդանշում էր այդ ամպրոպամարտիկ վիշապամարտիկի առաջին կռիվը, բարու եւ չարի կռիվը, այլև ապացուցում էր կամ փաստարկում էր, որ դարբնի հուժկու հարվածները կոճղի տակ գտնվող վիշապի գլխին են իջնում եւ եթե այդ ծառը կամ կոճղը կամ քարը դիմացել է կայծակի հարվածին, ապա կդիմանա նաեւ դարբնի հարվածներին։ Հետաքրքիր է դարբնի տաշտի հետ կապված ավանդույթները, պատկերացումներն ու սովորույթները, որի մեջ դարբինը պետք է մխեր ուրեմն իր պատրաստած առարկաները, այդ տաշտը ուներ սուրբ նշանակություն, որովհետև վիշապին ոչնչացնելու համար դարբինը կարմրած երկաթը ծեծելուց հետո մտցնում էր ջրի մեջ եւ ջուրը այդպիսով ստանում էր բուժիչ հատկություններ եւ շատ տարածված էր հայ իրականության մեջ, որ ծննդկան կամ հիվանդ ունեցող ընտանիքները դարբնից տանում էին այդ ջրից հատվածներ, խմեցնում էին հիվանդին, մի կողմից նա միջից հիվանդությունը վիշապին հանելու համար, մյուս կողմից նրան ուրեմն ուժ ու զորություն պարգևելու համար։ Հայոց տոնացիսական համակարգում դարբնի դերի եւ դարբնի կերպարի մասին շատ ավանդույթներ են կապված Զատկի տոնի հետ։ Զատկի տոնը որպես զարթոնքի խորհրդանիշ է եւ բնականաբար դարբինը իր գործառույթներով մասնակից է այդ զարթոնքին։ Վերջին շաբաթվա ուրեմն ավագ ուրբաթի խավարման գիշերը ժամը 4-ի կողմերը դարբինը
դուրս է գալիս իր տնից եւ գնում դարբնոց, գլուխը կախ, առանց որևէ մեկի հետ խոսելու, մտնում է դարբնոց եւ միայնակ, միջև լուսաբաց նա պատրաստում է ծիսական մոգական երկաթե ծեծում, որից հետո ամբողջ տարվա ընթացքում նա պետք է հմայելներ, պատրաստեր, ուրեմն երկաթե մատանիներ, պայտեր պատրաստեր, մեխեր պատրաստեր ծիսական համայնքի համար։ Ուրեմն նա վերցնում էր այդ մետաղակտորը 3 կամ 7 ծիսական հարվածներ էր հասցնում մուրճով ու դնում մի կողմ, որից հետո երբ որ գար ժամանակը այդ մետաղից հմայելներ ու ծիսական առարկաներ պատրաստելու համար, նա ոչ ավել կամ ոչ պակաս 40 հարվածներով պետք է պատրաստեր այդ առարկաները եւ այդ նույն երկաթից նա պատրաստում էր նաեւ ծիսական մեխեր, ուրեմն պահպանման հմայելներ, որպես տիեզերական հերոս, մշակութային հերոս, նա այդ առարկաներով պետք է տարվա ընթացքում ուրեմն կարգավորեր տվյալ համայնքում կոսմոսը, թույլ չտար քաոս, թույլ չտար չար ուժերի ուրեմն այցելությունը տվյալ գյուղ։ Շատ հետաքրքիր է, որ այն ավանդապատումը, որը որ կա եւ գալիս է հին, ինչպես մենք փաստեցինք առասպելաբանությունից, երբ դարբինը հանդես է գալիս որպես վիշապամարտիկ եւ ամպրոպամարտիկ եւ հաղթել է չարին, հետաքրքիր է, որ դարբնոցը գյուղական համայնքում համարվում էր այն եզակի վայրը եկեղեցու հետ մեկտեղ, որտեղ որ չար ուժը չէր կարող մտնել եւ հետաքրքիր է, որ այս դարբնի ու դարբնոցի հետ կապված շատ ավանդույթներ ու պատկերացումներ կան հայկական հեքիաթներում, հանելուկներում, երգերում, նույնիսկ երազներում, որտեղ դարբին ու դարբնի գործիքներ տեսնելը երազում համարվում էր լավ լուր, հաջողություն, երազաններում համարվում էր, որ եթե երազումը դու դարբին ես տեսել, ապա դա գանձ ես գտել։ Շատ հետաքրքիր է, որ մեր հին շատ պարերի շատ շարժումներ իրենցից պատկերել են ըստ էության դարբնի հարվածները զնդանի վրա։ Ինչպես մենք հաղորդման սկզբում ասեցինք, դարբինը ոչ միայն գերբնական ուժեր սանձող անձնավորություն էր, նա նաև որպես մշակութային հերոս հանդես էր գալիս որոշակի իմաստով որպես կապ մարդկանց եւ գերբնական ուժերի եւ Աստծո հետ։ Եվ շատ հետաքրքիր է, որ այս կապի նրա ուրեմն գործառույթը ինչ որ իմաստով սոցիոնորմատիվ դերակատարում է ստացել հայ իրականության մեջ։ Մասնավորապես Ջավախքում շատ տարածված էր դարբնի այդ սոցիոնորմատիվ դերը։ Եթե գյուղում կար որևէ որբ, որը պետք է գնար ամուսնանալու եւ խնամախոս, չունենալով ծնողներ, նրա հետ որպես երաշխավորող այդ երիտասարդի գնում էր դարբինը, որը պետք է աղջկա ծնողների մոտ բարեխոսեր եւ իր հեղինակությամբ կարողանար ուրեմն շահել աղջկա ծնողների վստահությունը։ Շատ հետաքրքիր է հարսանիքներից հետո, երբ նույն Ջավախի ավանդույթի մասին են պատմում, հարսանիքից հետո որպես կանոն հավաքվում էր որոշակի մի գումար, որը հարսանիքի մասնակցողները տալիս էին ոչ թե երաժիշտներին, ինչպես հիմա շատ դեպքերում ընդունված է, այլ տալիս էին նորաստեղծ ընտանիքին, որպես նա առաջին ուրեմն բյուջեի հիմք։ Եվ շատ հետաքրքիր է, որ քանի որ ամենատարբեր մարդիկ էին մասնակցում հարսանիքին եւ ամենատարբեր ծագում ուներ այդ գումարը, ուրեմն հարսանիքից հետո այդ գումարը հավաքվում էր, տանում էին դարբնի մոտ, տալիս էին հարսանիքի ընթացքում հավաքված գումարը, իսկ դարբինը նույն ուրեմն գումարը, նույն չափի գումար իր մոտ ունենում էր, որոշակի ծիսական ուրեմն արարողություններ կատարելուց հետո տալիս էր ընտանիքին, այսինքն կարելի ասել, որ նա ինչ որ իմաստով մաքրագործում էր այդ հավաքված գումարը, որպեսզի դարբնոցով անցած մաքուր գումարը լիներ նորաստեղծ ընտանիքի համար որպես հիմք։ Ընդհանրապես շատ կարևոր է նշել, որ դարբնոցային ծեսերի ու խորհրդանիշների իմաստաբանական ստուգաբանությունը ցույց է տալիս, որ հայ իրականության մեջ դրանք վերաբերում են ոչ միայն հաջորդի պատմության վաղնջական շրջանին, այլև հնդեվրոպական առասպելաբանության ընդհանրության շրջանին։
Միջև մեր օրերը հասած դափնոցային ծեսերն ու խորհրդանիշերը կամժվում են մեր մշակույթի դայերի խորքը գնացող ավանդույթների հետ։ Դրան գումարվում է նաև լեզուն եւ լեզվամտածողության կոդը, ինչը թույլ է տալիս եզրակացնել, որ մեզ հասած ծեսերը ծագել են դարբնության ձևավորման ամենավաղ փուլում եւ տարանջատված չեն եղել բուն տեխնոլոգիական գործընթացից։ Ավելին, տեխնոլոգիական գործընթացը ինքնին այն աստիճանի ծիսականացված է եղել հայ իրականության մեջ, որ դժվար է ասել, թե դարբնությունը իր ծագման շրջանում ավելի շատ կիրառական նշանակություն է ունեցել, թե ծիսական նշանակություն։ Այնինչ ես այսի ժամանակակից մարդու համար կարող է ինչ-որ անսովոր, նույնիսկ անհավանական թվալ, բայց այն լիովին համապատասխանում է հնագույն ավանդական մտածելակերպին, մտածողությանը, որում իրականությունն ու առասպելը միահյուսված են, ավելին, առասպելը ավելի շատ մտածողության աշխարհընկալման տեսակ է, քան ինչ-որ իրադարձությունների մասին հեքիաթային կամ սրբազան ինչ-որ պատում։ Այդ իսկ պատճառով էլ ավանդական դափնոցային մշակույթում եւ ավանդույթներում ծիսական գործողությունները համարվել են նույնքան կարեւոր, որքան բուն արհեստավորական հմտությունները։ Եվ այդ իսկ պատճառով ոչ միայն սրբորեն պահպանվել ու կատարվել են, այլև հետևողականորեն փոխանցվել են սերնդից սերունդ։ Այսինքն վարպետը, ուսուցիչը, դարբինը փոխանցել է իր հմտությունները եւ դրանց հետ միասին պարտադիր փոխանցել է նաեւ դրանց հետ կապված ծիսական պատկերացումները եւ առասպելական ընկալումները։ Ինչ ենք փոխանցում եւ ինչուին գումարվել է ավանդույթը որպես մշակութային ԴՆԹ, այսինքն ինչպես ենք պատրաստումը նույնքան կարևոր է եղել, քան ինչ ենք պատրաստումը։ Եվ դրանով է թերևս այն տրամաբանությունը առաջանում եւ այն վերաբերմունքը, որը մենք ունենք ձեռքի գործ առարկաների, անկախ նրանից թե դրանք արհեստի ուրեմն ոլորտին են վերաբերում, որովհետեւ ձեռքի գործով պատրաստված առարկան այն կենդանի է եւ հավաստում է նրա որակը, ազդեցություն ունի նրա որակի վրա եւ արժեքը հենց ձեռքի գործով աշխատանքի նրանում է, որ թե պատրաստողն է գիտակցում ինքը ինչ ընթացակարգով է այն պատրաստել, թե գնորդը շատ լավ հասկանում է, որ դա ձեռքի գործ է, հետևաբար այդ առարկան լավացիչ որակ, լավացիչ ուժ ունի եւ փաստորեն վարպետը դարբինը հայ իրականության մեջ ընկալվել ու ներկայացվել է որպես այդ վարպետությունը ոչ միայն դա տեխնոլոգիական կատարելություն է, այլև մարդու որոշակի որակ։ Եվ այսպես մենք ներկայացեցինք դարբնին եւ դարբնությանը հայ մշակութային ավանդույթի մեջ։ Լավացիչ տեղեկությունների համար դուք կարող եք ուրեմն ծանոթանալ ազգագրագետ սոցիալ-մարդաբան Աղասի Թադևոսյանի «Դափնությունը հայոց ծիսակարգում» աշխատության հետ, որտեղ ավելի հանգամանալի եւ մանրամասն ներկայացված են բոլոր այն տոնածիսական եւ առասպելական ընկալումները, ծեսերը, մոտեցումները, որոնք առկա են հայ դարբնության մեջ, որոնք պահպանվել են դարեր շարունակ։ Եվ այսպես հայ դարբինը իր գործառույթներով հանդես է գալիս որպես արհեստավոր մի վարպետ, որը իր մեջ կրում է ամպրոպամարտիկի, վիշապամարտիկի եւ միաժամանակ նաեւ մշակութային հերոսի, արարչագործի, ընդունված հեղինակության ինչ որտեղ դատավորի, արդար մարդու եւ ուսուցչի խորհրդանիշը։ Այդ խորհրդանիշը արդար քրտինքով աշխատող մարդու խորհրդանիշը շատ կարևոր սոցիոնորմատիվ նշանակություն է ունեցել հայ իրականության մեջ։ Բոլորդ անշուշտ դիտել եք Հենիկ Մալյանի նկարահանած Եռանկյունի ֆիլմը Աղասի Այվազյանի համանուն պատմվածքի հիման վրա։ Հիշում եք այնտեղ տարբեր մկրտիչներին, մուկուչներին, որոնք որ հանդես են գալիս որպես մեր դարբիններ։ Եվ շատ հետաքրքիր է, որ այդ դարբնի մասին հայ առասպելաբանության եւ ավանդույթի պատկերացումը, որտեղ նա հանդես է գալիս որպես մշակութային հերոս, որպես հեղինակություն, որպես մոգական ուժ ունեցող անձնավորություն եւ որպես ազնվության խորհրդանիշ, Եռանկյունի պատմվածքում եւ ֆիլմում տարբեր մկրտիչներ
ներկայացրել են այս դարբնի հավաքական կերպարը։ Վարպետներից մեկը ուժի խորհրդանիշներ, մյուսը իմաստնության ու արդարության խորհրդանիշը, մեկը ազնվության խորհրդանիշը եւ վերջապես դարբիններից մեկը որպես մշակույթ ներկայացնող մարդու խորհրդանիշ, նույնիսկ իր դարբնին ոչ հատուկ ապով։ Ինչի համար ենք մենք խոսում այս երևույթների մասին։ Շատ երկրներում, Ճապոնիայում, Չինաստանում, Հնդկաստանում վարպետների մեծարման հատուկ պետական քաղաքականություն է վարվում։ Արևելքի զինագործական մշակույթը այսօր ըստ էության այդ երկրներում պահպանվում է, թե դարբնոցի, թե զինագործության առումով։ Եվրոպայում, Շվեդիայում, Շոտլանդիայում, Գերմանիայում հատուկ պետական քաղաքականություն է իրականացվում արհեստների, արհեստավորական գերդաստանների պահպանման, արհեստագործության զարգացման ուղղությամբ, որովհետև ինչպես մենք փաստեցինք, այս արհեստավորները ոչ միայն տեխնոլոգիական գործընթաց են իրականացնում, նրանք մշակութային հերոսներ են պատրաստում։ Եվ այս մարդկանց միջոցով մշակութային ավանդույթ է փոխանցվում սերնդեսերունդ։ Եվ ինչ որ իմաստով կարելի ասել, որ այս վարպետի ինստիտուտը, արհեստավորների գերդաստանի ինստիտուտը պետական շինարարության շատ կարևոր գործառույթ են իրենց մեջ պարունակում։ Շատ կարևոր է ինչ ենք փոխանցում եւ ինչու ենք փոխանցում։ Ավանդույթը որպես մշակութային ԴՆԹ հենց այդ հարցի պատասխանն է տալիս նաեւ։ Ինչպես է պատրաստումը շատ կարևոր է։ Վերաբերմունքը մարդու գործին, լինի դա արհեստավոր, լինի դա պետական պաշտոնյա, ինչպես է նա վերաբերվում իր աշխատանքին, արդյոք նա իր մեջ պահում է աշխատանքի նկատմամբ վերաբերմունքի այն ավանդական պատկերացումները, որոնք որ ոչ միայն մեր մշակույթի առանձին ֆենոմեն են, այլև մշակութաստեղծ տարրեր են, ազգաստեղծ տարրեր են, որովհետև նրանք են նաև նպաստում այն տեսակի պահպանմանը, որ ինչպես հաղորդման սկզբում ասեցինք, պատրաստ է հանուն իր հողի, իր մշակույթի, իր լեզվի, իր հավատքի պայքարել ու արարել։ Կհանդիպենք։